Սիրելի հետևորդներ ջան, բարևներ։ Ինչպե՞ս եք։ Ես կասեի բարի երեկո։ Ուրեմն այսօր այն օրն է, որ Ալեքսին ուզում եմ պարգևատրած լինեմ։ Գտնվում ենք Մաշտոցի պողոտայում ու ոնց նկատում եք, երրորդ շաբաթն է, որ ուստեղ ենք։ Երեխան համբերատար ձևով իրա այդ բոլոր պարապմունքներն անում է, միտքս մի քիչ խառն է։ Պլյուս դրան էլ ոնց են ասում, մեկ ես եմ իրա հետ գնում, մեկ էլ ինքն է ինձ տանում բժշկի։ Ժամից ավել ճամփա ա գալիս, հերիք չի։ Կիևյանը որ փակել են, այն որ YouTube-ում գրում են 10 բալանոց պրոբկա, ես կասեմ 20:30, անհնար է։ Ժամը 4-ից հետո Կոմիտասից մինչև Մաշտոց ընկած հատվածը անբացատրելի ու անանցանելի է։ Ինչևէ, ինքը համբերատար ձևով հետս գնում էլ ա, գալիս էլ ա։ Հետո այնտեղ էլ մի ժամ սպասում, մինչև ես վերջացնեմ։ Ու ես էլ որպես մամա ուզեցա էլի իրան մի լավ բան անեմ։ Այն օրը խոսացնում եմ, ոնց նկատել եք, այս անգամ սուշի այդքան էլ չի ասում, որ ուզում եմ սենց անեն, սանենց ա։ Այն օրն ասում եմ, օրինակ, ինչ կուզես էլի սրտով, ասում ա, ես գիտեմ, որ ուզում եմ, չես անի։ Ասում եմ, ինչ, ասում ա, ես սուշի եմ ուզում, դու ինձ ասում ես, դա լավ բան չի, պետք չի։ Ասել եմ, էս մի անգամ կանենք։ Ու մի ուր ենք գնում, Ալե։ Սուշի Զեն, 5-ով։ 5-ով ենք գնում։ Եվ իմ շատ երիտասարդներ կհանդիպենք 5-ի մեջ։ Եկել ենք։ Դու կուզես երեքը նստենք, դու Սպասի, ոնց ես պետք է ուզում։ համբերենք, Ալեքս, պետք է սպասենք։ Եվ կհանդիպենք 3-ի մեջ։ Երևանում շոգ ա, տոթ ա, Ու շատ բայց թե երիտասարդներ, ուզում էի ավտոբուսից իջնել, հետո բրատը թողեցի, բայց ոչինչ։ Հետն էլ պուլս մետ գնալու համար, դե գիտեք, վերցնում եմ իմ համար սրբիչ, գլխիս տակ դնելու համար, նասկի, ոտքիս հագնելու համար, այդ ամենը դնում եմ տոպրակի մեջ։ Այսօր էլ շտատիվս էլ հետն է վերցրել, բժշկուհու հետ նկարահանում ունեցա, իջանք, պրծանք, թեքվեցինք, մեկ էլ տենամ, որ տոպրակը էս պարոնը թողել է ավտոբուսի մեջ։ Հիմի չգիտեմ, հույս ունենամ այդ ավտոբուսը պտտվի, հետ գա, հույս ունենամ այդ տոպրակը կլինի մեջին, կվերցնենք։ Ես Ստեղ կվերցնեմ։ սպասում եմ, կգա, կգա, չի գա, եղածը մեծ բան չի, կորուստը թող էդ լինի, մի սրբիչ ա, մի շտատիվ, շտատիվը կպատվիրեմ, սրբիչն էլ աշխարհի սրբիչ կա, համ իմ տանը, համ էլ խանութներում, կարևորը առողջությունն ա։ Մեկ նեղվեցի իր անուշադրության վրա, բայց թե երեխա ա, շոգ ա։ Ինքն էլ հենց գիտեր, որ ես չեմ տանի իրան։ Կուզես երեքով գնանք։ Չէ, պետք ա սպասենք 16-ը գա, տենանք, թե մեր տոպրակը մեջին ա, վերցնենք, թե չէ հրեն ընդեղ ա Սուշի Զենը, ոտով կգնանք։ Չէ, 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 բեր ոտքով չգնանք։ Ուրեմն Բեր բանով բանով կգնանք։ գնանք, 5-ով գնանք, ես չեմ սիրում ոտքով։ Հա, ուրեմն 5-ով կգնանք, հոգնել ա խեղճը Հեսա ոտքով կգա, գնալուց։ Այնպես որ, թե սիրելի կուզես հետևորդներ կարանք ջան, սուշի սիրողներ ջան, հավաքվեք, եկեք Ալեքսի Ալեքսի հետ կարանք գնանք ընկերակցեք։ Սուշի Զեն։ Շատ հավես տեղ ա, շատ տրամադրություն բարձրացնող տեղ ա, անցած տարի լրիվ պատահական սենց ուղղակի երեխի սիրտը շահելու համար մտա, բայց որ ասեմ, իմ մեծ հալով ինձ էլ դուր եկավ, շատ հավես տեղ ա։ Ես ոչ մի բանից չեմ օգտվելու, որովհետև չեմ սիրում։ Քո այն բանից, այն բղնձից։ Չէ, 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 Դե, անիմաստ, Ալեքս ջան, լավ, всё։ Սպասի, չէ, ես բղնձի մասին չեմ Ես ասում։ չեմ ուզել։ Ես գիտես ինչից եմ ասում։ Այն որ մեր չիպս էին մատուցել։ Ես չեմ ուզում դրանք։ Ես կուզեմ դրանից։ Ես չեմ ուզում։ Դες, դες սպասի, ավտոբուսը գա։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, այսօր այն օրն ա, որ Ալեքսին տանում եմ Սուշի Զեն։ Սրանով է կարամ գնալ։ Սուշի սիրողները ինձ թվում ա լավ կհասկանան Ալեքսի ուրախությունը, այն անհանգստությունը, ոնց ա կանգնած, տրանսպորտին նայում, նայում ու նայում, նայում ու նայում։ Էսա, Այդ ա։ Էսա։ Ինչ Երեքով, կարամ բայց անեմ։ կգնանք ավտոկայան, դիանը կգնանք բանը, Սուշի Զեն։ Ես կվերցնեմ ձողդ, մամա, չգիտեի, որ կթողնայի ավտոբուսի մեջ, բայց ոչինչ։ Դու էլ պետք ա ուշադիր Թե կգտնենք, կգտնենք, թե չէ, այդ ա, կորուստը թողել լինի, մի խոսքով։ Ահա, ուրեմն ես նստեցի, սպասեցի այդ 16 համարի վարորդին, եկավ ուրիշը, ասեցի, իրանք իրար հետ կապնվեցին ու տոպրակս գտնվել ա, հիմի գնում եմ տոպրակի հետևից, հետո արդեն Սուշի Զեն։ Ահա, ես վերցրի իմ այս տոպրակը, հասել ենք ջրային այգու մոտ։ Հիմա առաջ գնամ դեպի կանգառ, որ Ալեքսին տանեմ Սուշի Զեն։ Նեղվեց, որ կորցրել էր տոպրակը, բայց ոչինչ։ Կարևորը վերջն էր, որ գտա։ Էն էլ Երևանի մեջ ժամուկեսին ես իմ տոպրակը գտա։ Դա մեծ բան էր։ Շուտ կողմնորոշվեցի, ինչ անեմ։ Ընդամենը մեջին լա բացի տոպրակը։ Թողված է։ Սպասի։ Հենա, շտատիվս էր, որը իմ համար, որը իմ համար շատ, շատ կարևոր էր։ Գնա, ինչ ես ասում։ Հա։ Մենք նորից հետ եկանք, սիրելի հետևորդներ ջան։ Երեկոյան Երևանը շատ լավն ա։ Հայդի։ Գնանք։ Հեն, Սուշի Զեն։ Էս ա Սուշի Զենը։ Դու չգիտես որն ա։ Մամա, չգիտեմ, Դե գնա։ Շատ վիրավորվել ա Ալեքսը, նեղվել, լացել։ Ասում ա, ես ոնց մոռացա։ Մի էլ ասում ա, էլ չի կրկնվում։ 24-ը գնաց։ Էսա չէ՞ Սուշի Զենը։ Հա։ Հենց եմ ուզում փակել մի հեքուտ շնորհքով գնանք։ Մի հատ տեսեք, թռչկոտալ է վաղը։ Արի գնանք։ Դե գնա։ Ալեքս ջան, գնա էլի։ Ոստանը մամա, կյանքում այդ ձողը չեմ թողնալու։ Դե գնա։ Հա։ Ուրիշ տեղ չկա ավելի հարմար։ Արի այնտեղ նստենք։ Ինչի՞։ Տեղ չէ, ուղղակի լավ տեղ չէ։ Լավ տեղ չէ, այո։ Բա լավ տեղ չէ, Սիրելի հետևորդներ ջան, ի Իզուր էլ հետ եկա, հազիվ հասել էի իմ գնալու կես ճամփեն։ Вообще, այն որ նստելու տեղ չկար, ասեղ գցելու տեղ չկար։ Երկու սեղանի արանքին էին մեզ առաջարկում, որ նստենք։ Ես էլ չուզեցի։ Ալեքսին էլ ասի ավելի լավ, արի գնանք, կլուսանա, հետո կգանք։ Դե մինչև երբ լուսանա։ Կլուսանա, կգանք արդեն որտեղ կուզենք, այնտեղ կմնանք, երկար էլ կնստենք։ Դե մինչև երբ լուսանա, դե կարանք Հիմի գնանք, սրանով էլ ավտոբուս։ մեր 24-ին սպասենք ու գնանք, հասնենք նամուսով մեր սենյակ։ Այդքան մի բան։ Շարունակությունը վաղը կնկարահանեմ։ Ահա, նյութային բաժանորդներ, ես մաման գնում ենք Ամիրան կանգառ և հետո այն կողմ գնարտենք սուշի զեն հիմքով։ Սիրելի հետևորդներ ջան, մեր մոտորա փոխվել, երեկ էտա չգնացինք, ավելի ճիշտ գնացինք, նստելու տեղ չկար, շատ մարդաշատ էր։ Ալեքսին մի կերպ համոզեցի, որ այսօր կգնանք։ Հիմա եկել ենք ավտոկայան, սպասեմ համապատասխան տրանսպորտի, գնանք սկզբից Սուշի Զեն, հետո արդեն իմ գործերով կհանդիպենք Սուշի Զենում, տեսնեմ Ալեքսը ինչ ա պատվիրում։ Մի հատ նայեք, ոնց ա այս պարոնը վռազ-վռազ գնում։ Երեկվանից մարդը սպասում ա։ Բա ինչ անի, ա, այսօր տեղը ազատ, սիրուն, Ալեքսյան, սպասի։ Գնա։ Գնաս կանգառը շատ լավ էր, բա ինչ ա։ Տեղ ունեք, կարանք նստենք։ Հա։ Որտե՞ղ։ Ես այստեղ այս ամենին բերեմ, մի տնակ ինչ եմ խնդրում։ Բա ձեր դինոզավրները չկան։ Ոնց ա վահանել եք։ Դե սուշի պատվիրենք, որ շատ վնաս չլինի, մամ։ Մի նայ, էս սենց չեմ մատուցի։ Այդ շատ ա մեծ։ Բա ոնց պատվիրենք։ Դե ինչ պատվիրենք։ Ոչ եմ Հենց ասել, բան, որ մենակով դու ուտես։ Ես չեմ ուտում։ Դու պիտի ես սրան Ձեր հետևորդներ պատվիրեցին սա, սա սրա համեմատ մեջուկը տարբեր ա, ձուկը ընդհանուր, շատ ահավոր թանկ ա, մի հատ նայեք։ Իրա չափը ունեն սենց խմիչքներ, բայց ես միայն պատվիրում եմ Ալեքսի համար, ոչնչից ես չեմ օգտվելու, որովհետև չեմ սիրում։ Դինոզավր կա հարա։ Չկա, չկա։ Տելևիզի մեջ ես տեսա։ Ստե մոտեցրել են այ այսպիսի չիպսեր, ափսեներ, սպասում ենք մեր պատվերին։ Այստեղ բերել են Ալեքսի պատվերը ու մարդը վայելելու ա հոժորով, չի, համով ա։ Հա, շատ համով է։ Դե, տեսա, տեսքը այս ձևի ա։ Վայելում ա պարոնս։ Ու գնանք մեր գործերին։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, պատվիրեցինք Ալեքսի համար սուշին, 4500 դրամ, սպասարկումը հետ է դառավ, ուրեմն 5200 դրամ, 15% էր սպասարկումը, չգիտեմ, ինձ թվում ա իմ համար Էն հավես պահը, որ դինոզավրներով ընդունում էին այդպես, բայց էն էլ չկար դինոզավրները, մի խոսքով կարևորը Ալեքսն էր։ Որ հասավ իր մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։ Այ կես րոպեի տարբերությունով ավտոբուսը գնաց։ Ինչևէ, էս էլ էսքանը։ Տեսնենք ինչ ենք անում։ Ավտոբուսը գնաց, բայց Ոչինչ։ այն մյուսը կգա։ Այն է գալու, բայց։ Եմ ու շատ։ Գոհ էի։ Հա, գոհ եմ, շատ համով էր սուշի, շատ համով էր չիպսը, բայց ես զարմացա, որ կորա էլ փախցրեցինք, չմատուցեցին, բայց Տեսաք, հետ էլ ես չուզեցի ասեմ։ Ասա կգա։ Ու մատուցողն այնքան էր ցրված, պատվիրեցինք։ Ասի ես կնստեմ Ֆանտա կխմեմ Ալեքսի հետ։ Ինքն էլ իրա սուշին կվայելի։ Սուշին բերին, Ֆանտեն մինչև հմից հետը բերը։ Բայց դե էդ ա։ Ստեղ արի։ Մեկը գնաց, մյուսը եկավ։